Վրաստանի անկախության օրվան նվիրված միջոցառում անցկացվեց Ninotsminda-ի երիտասարդական կենտրոնում, որը կազմակերպել էր վրաց լեզվի մասնագետ Անժելա Չոփուրյանը. Միջոցառման ընթացքում կենտրոնի սաները ներկայացրին երկրի անկախության մասին հետաքրքիր պատմական փաստեր և այդ ամենը գեղեցկացրեցին ազգային երգերով և պարերով։ Վրաստանի անկախության օրեր, մենք մեր հոմի սաների հետ ներկայացրեցինք, շնորհավորեցինք, այնտեղ ներկայացրեցին, որ մայիսի 26-ին ամեն տարի նշում են անկախության օրը, երեխաները հանդես եկան պարով, երգով, արտասանություններով և միջոցառումը շատ լավ անցավ։